Mas vai jogo muito rápido. Abre. Passar ali. Ձեր ժուրնալիստներից մի քանի հոգի ուղարկեք մարզերը, թող մի հատ գյուղացիքի կարծիքը հլա հարցնեն։ Եթե գյուղացիքի 5%-ը դաժե կուզեն սպանդանոց, թող սարքեն։ Ոչ մի բան չլավ, այս ճաշը դրա համար սարքվավ, հիմա այս ճաշը ոնց որ սարքել է, թողնեցին վերացնել։ Մարդիկ չեն ուզում, իսկ հիմա ժողովուրդը լիքը անասուն ունի մորթելու, 10 օրա մարդիկ վարկետ պետի մուծեն, այսա հողի գործը բացում է, մարդիկ պետի անասունը մորդեն, որ վարության քանեն, չեն թողում, 5-րդ ձև են ուզում, 5-րդ ձևի համար բոյնի ապետ, իսկ բոյնին Արարատի մարզում 90 կիլոմետր հեռու է, մի հատ մասիսա ծերը, մի հատ հասա Պաուսեվա, հլը մի րոպե, մասիսն չի աշխատում, ես ասի խոզերը բերում եք մասիս մորթեք, էդի Պարսիկին է, Պարսիկ ասում է, էդի հարամա, չէ չի մորթա, հիմա մեր Արարատի ռայոնը ի՞նչ անի այդ խեղճ ժողովուրդը, ո՞նց անի, եթե այն վերջի կրայնի սլուչի, եթե որ պետի սարքվի բոյնի, մինի բոյնի, թո մարզպետները մտածեն, թո գյուղապետերը մտածեն, թո հովանավորեն գյուղապետերին, գոնե եթե իրանք չեն ուզում բակայնը, գոնե եթե կսարքեն, թո էտի սարքեն, բայց այդ խեղճ գյուղացին 90 կիլոմետր երկու հատ խոզը ո՞նց վերցի գա հասի մասիս, խելքին մոտիկ բան է, մի երբելի բան էլ ասեմ, ախպերես, եթե որ կարելի մեծ անասուն կա, մի հատ բան ասեմ, բակային մորթերին թո բժիշկներին մի քիչ վարձադրեն ցավը տանեմ, բժիշկները թող ստուգեն այդ բակային մորթերը, որը որ առողջ է թո այդ մորթը, որը որ հիվանդ է թո չթողեն մորթվի, հիվանդանասուն ժողովուրդ չի պահանջում, բացում է սաղգումի շուկան, հիվանդ միսա ծախվում, հող է տալ ո՞վ ասում ջան, ՍԱՏՄ ղեկավարն է ասել, ո՞ն ծերը ո՞վ էր ասում, ցարմեն է ոչ թե տելևիզիոնով է խոսում, այդ ո՞ն է ասում, այդ բանասը տա դրա մարդը տալը մանասուն արդեն, սաղգումի շուկան ասում է, այս ու ձիա ծախվում, սուտը